Շիրակի մարզում COVID-ով հիվանդները բուժում են ստանում երկու բուժ հաստատություններում, ինֆեկցիոնում և Գյումրիի բժշկական կենտրոնում։ Ընդհանուր 148 հիվանդ է այս պահին ստացիոնար բուժում ստանում, ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրեն Աստղիկ Բեյբությանն ասում է, հիվանդանոցը գերբեռնված է, հոսպիտալացված հիվանդների վիճակն էլ ծանր։ 100 մաճակալից այժմ զբաղված է 93 մաճակալ, հիմնականում ընդունում ենք թոկապորպով և խրոնիկ հիվանդություններ ունեցող պացիենտներին, ինտենսիվ թերապիայի բաժամունքում ունենք 15 մաճակալ, որից 15-ն էլ զբաղված է և հիվանդները ծանր են։ Ըստ դինամիկայի այժմ թվերը աճում են, սկզբում հիվանդների վիճակը գնահատվում էր ավելի թեթև, իսկ հիմա արդեն հիմնականում բոլորը ծանր են։ Ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենն այս պահին հիվանդության նվազման միտում չի տեսնում, իրենց ունեցած բոլոր 60 շնչառական սարքերը զբաղված են, թեև 7 մահճակալ ազատ է, բայց ոչ երկար ժամանակով։ Ունենք 7 մաճակալ, ինչը ազատ չի եղել, այսինքն մեր դուրսգրումների հաշվին է հիմա այդ 7-ը ազատ, որը հաստատ մինչև երեկո լրացվելու է և ազատ չի մնալու, այսինքն ոչ մի րոպե, ոչ մի ազատ մաճակալ չի մնում ազատ։ Բոլոր տարիքային խմբերն էլ ընդգրկված էին, նախկինում ավելի շատ ընդգրկված էին խրոնիկ հիվանդություններով և տարեծանձիկ, իսկ հիմա բոլոր տարիքային խմբերում սկսած երեխաներից վերջացրած մեծահասակներով բոլոր ընդգրկված են։ Մեր մոտ չկան, երեխաները ուղեգրվում են Երևան, հատուկ կենտրոնացված հիվանդանոց, որտեղ որ այնտեղ սպասարկվում են։ Քանի որ վերջին շրջանում վիրուսը շատ արագ տեմպերով տարածվում էր և մեկ բուժ հաստատությունը չէր բավարարում, առողջապահության նախարարությունը ստիպված եղավ Գյումրիի բժշկական կենտրոնում բաժամունք բացել COVID-ով հիվանդների համար։ Փոխտնօրեն Արմեն Խաչատրյանն ասում է, եղած մահճակալներից ավելի հիվանդներ են ստիպված լինում ընդունել ծանր կամ ծայրահեղ ծանր վիճակում։ 50 մաճակալ է, բայց մենք ունենք ավելի դրած մաճակալներ, մաքսիմալ հոսպիտալացնում ենք հիվանդներին, ուրեմն գրեթե աշխատում է 100%, շատ քիչ օրեր ենք ունենում, որ մեկ երկու տեղ ենք ունենում ազատ, ընդհանրապես ազատ տեղեր չենք էլ ունենում, իհարկե շարժը կա, դուրսգրումները եւ այլն, բայց միևնույն է ծանրաբեռնված է աշխատում, մեծ մասը ծանր հիվանդներն են, հազվադեպ ենք ունենում միջին ծանրության հիվանդներ, հիմնականում ծանր հիվանդներն են, որոնք ունեն կամ թթվածնի խնդիր մեծ մասը, 99%-ով հիվանդները ունեն թթվածնի գերխնդիր, ունեն ուղեկցող հիվանդություններ, ունեն իրենց հիմնական հիվանդությունների սրացված վիճակ կամ զուգահեռ հիվանդություններ, որոնք որ ձեռք են բերել կոնկրետ այս COVID-ի ընթացքում։ Հիվանդանոցը մոտ 300 հիվանդ արդեն ընդունել է COVID բաժամունքը, ծանրաբեռնված է աշխատում և լինում են դեպքեր, երբ հիվանդին հոսպիտալացնել չեն կարող։ Մենք որպես կանոն ստացիոնարի բժիշկներ չենք տեսնում առանց թոկաբորբ հիվանդներ, իհարկե տանը նաև բուժվում են շատ հիվանդներ, որոնք թոկաբորբով են, մենք ասում եմ օրեր ենք ունենում, որ հիվանդ մաճակալ չենք ունենում և հետևաբար ստիպված ենք լինում չընդունել հիվանդ, կամ մենք մեր ազատ մաճակալների թիվը ամեն օր հայտնում ենք տրիաժ կենտրոն հանրապետության, որտեղ հավաքագրվում են ամբողջ Հայաստանի հիվանդների բազանը և տրիաժ կենտրոնը ուղղորդում է հիվանդներին համապատասխան կլինիկաներ, կարող է մեկին օրինակ հիմա մենք այստեղ ունեմ Լոռու մարզից Ալավերդի, Վանաձոր, Տաուշից ունենք հիվանդներ, Երևանից ունենք հիվանդներ, այսինքն այս հիվանդներին մենք չենք հայտայտում, հիվանդները գալիս են տրիաժ կենտրոնի միջոցով։ Ստացիոնար բուժվող հիվանդներից բացի նաև տնային պայմաններում բուժվողներ կան, COVID դրական թեստով այս պահին մարզում 362 հիվանդ է մեկուսացած։